Այսօր Վազգեն Սարգսյանի սպարապետի ծննդյան օրն է։ Ինչ խորհուրդ ունի այն ձեզ համար եւ այսօր արդյոք մենք ունենք սպարապետների կարիք, նոր սպարապետների կարիք։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Մենք մեր հերոս տղերքի հետ եկել ենք հարգանքի տուրք մատուցելու։ Վազգեն Սարգսյանի մեծագործությունները անմահ են։ Մենք խոնարհվում ենք այդ մեծագործությունների առջև եւ նրա անունը ոչ միայն էջերում է, այլև մեր բոլորի սրտերում։ Նա մեծ օրինակն էր տղամարդկայնության, հայրենասիրության, խիզախության եւ Եռաբլուրը դա լուռ օրինակն է բոլոր այն հերոս տղերքի, որոնք չխնայեցին իրենց կյանքը այն մեծ նվիրումը ունենալով հայրենիքի հանդեպ, զոհեցին իրենց կյանքը, նրանց անունը մենք երբեք չենք մոռանա։ Մենք խոնարհվում ենք նրանց շիրիմների առջև եւ վերահաստատում այն, որ նրանց գործերը շարունակվելու են, քանի դեռ սերունդները հիշում են նրանց։ Շնորհակալություն։